Ձեր կարծիքով Նուբարաշենի աղբավայրի հրդեհի համար Ավինյանը պետք է հրաժարական տա։ Երևի չէ, որովհետև ամեն ինչը մի մարդ չի վերահսկում, ով որ չի վերահսկել, նրա էլ պիտի հրաժարական տա։ Ես չեմ իմանում, ողջիկ ջան, ես այդ մել բանը չեմ հետաքրքրում։ Դժվար թե էս վերադասից որևէ մեկ իր աթոռից հրաժարվի։ Իմ կարծիքն է։ Որովհետև ապահոված իրանց համար ապրում են, ինչի մասին է խոսքը։ Ինքը պատասխանատվություն է կրում իմ կարծիքով։ Ինքը ինչ-որ ջղայնացած էր, բայց իմ կարծիքով ինքը ամենապատասխանատու մարդը ինքն է։ Ահա։ Չէ, պետք է ուղղակի շտկի իր սխալները։ Սխալները շտկումն ավելի ճիշտ է, եթե բոլորը հրաժարական տան։ Պետք է սովորեն ու սխալները շտկեն։ Անպայման, միանշանակ։ Դե, քանի որ իր ուժերից ամեն 9%-անոց ձայն հավաքած պաշտոնյան ինչ կարա անի։ Դաժե հասարակ տրանսպորտն չի կարացի կարգավորի։ Չեմ կարող ասեմ։ Չգիտեմ։ Չգիտեմ, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Իհարկե ոչ։ Ինչի պիտի հրաժարական տա։ Դեպք է եղել է երևի անփութության կամ գուցե դիտավորյալ են արել, ով իմանա։ Անընդհատ Ճիշտ եմ։ Օդն է թունավորվում։ Դե չգիտեմ, ինչ ասեմ։ Հրաժարական որ լինի, ամեն առիթով պիտի բոլորը հրաժարական տան, այնքան առիթները շատ են։ Ցավում եմ շատ, երանի թե ես այստեղ ապրող էլեմ և ճիշտ կարծիք հայտնել իմանայի։ Ձեր կարծիքով Նուբարաշենի աղբավայրի հրդեհի համար Ավինյանը պետք Չեմ։